Նոր կորոնավիրուսային հիվանդության COVID-19-ի հետևանքով առաջացած արտակարգդրության պատճառով բարետատունը որոշում է ընդունել հանրային բաց և փակ տարածքներում դիմակ գրելը պարտադիր է։ Այս օրերին քաղաքացիների ամենապահանջված հասցեն դեղատունն է, շարունակաբար ամեն քննարկվող հարցերից մեկը՝ դիմակի գինը։ Մայիսի 25-ից, քանի որ խստություններն ավելի ամրագրեցին, մենք հետևում ենք բոլոր կանոններին, աշխատում ենք ձեռնոցներով, մասկաներով, գծել ենք կարմիր գիծը, որպեսզի հեռավորություն պահպանենք, դրան վրա փակցված է, որ մուտքը միայն դիմակներով է, ունենք ալկոգել և համապատասխան բոլոր մարմինները, որպեսզի ապահով լինենք։ 90 դրամ ոչ մի փոփոխություն չի եղել։ Ձեռնոցները 90 դրամ, հիմա չունենք, ունենք մենակ փոքր չափերը, ամենափոքրն է։ Չի ասի այդ շատ ավելի շատ դիմակ։ Մարդկանց կողմից հիմնականում պահպանվում է կարգ կանոնը, ինչպես նաև մեր կողմից։ Ձեռնոցների ճգնաժամ ունենք, կարելի ասել, որովհետև մեծ չափսերի ձեռնոցներ չկա, ունենք միայն փոքր չափսերի ձեռնոցներ, դիմակների ճգնաժամ չունենք, մեր մոտ քաղաքում վաճառվում ամենաէժան գնով ժողովրդի իմանալով շատ մեծ հոսքով գալիս է դիմակ տանելու։ Տեղացին մտնես դուրս գալուց արդեն 2 օր իրանք ակտիվ պահպանում են։ Չնայած մարդը գալիս է տեղատուն, որ դիմակ առնի, նոր դիմակ ունենա։ Մի քիչ ծայրահեղությունից ծայրահեղություն է, այլ էստեղ արդեն, եթե մարդը դիմակ պետք է առնի, նոր դնի, պետք ունենա, որ մտնի, չէ՞, դիմակը։ Հարցումներից պարզ է դառնում, որ մարդիկ մեծամասամբ հետևում են պարետատան հրահանգներին, կրում են դիմակ, ձեռնոցներ ու օգտագործում են ալկոգելներ։ Այո, ալկոգելով ձեռքերս լվացել եմ ու դուրս եմ եկել։ Տանը վարկյանում եք ձեռքերս լվանում եմ, շուտ-շուտ սենյակով թափոխում եմ։ Պիտի օրենքի ենթարկվենք, պարետիի ասած օրենքի պիտի ենթարկվենք։ Մեր վարչապետը մեր մասին է մտածում, հայեն ասես տիկին եմ, բոլորի մասին մտածում եմ, առաջ հերթին իմ, երկրորդ հերթին իմ, քո, նրա, մյուսի։ Այո, ես բուժ աշխատող եմ և միշտ գրում եմ։ Ձերքի ախտահանման այդ պայուսակում ունենք և ձեռնոցներ ունենք, ձեռնոցները միշտ չենք օգտագործում, որովհետև ձեռնոցները օգտագործում ենք ինչ-որ խանութ կամ բան մտնելու համար։ Հիմա 200-250 չեմ կարող ասել, քան շատ չեմ օգտվում։ Դիմակը օրվա մեջ, եթե աշխատում ենք 3 անգամ, ընդհանրապես պետք է փոխվի դիմակը օրվա մեջ։ Հիշեցնենք, Հայաստանում կորոնավիրուսային իրավիճակով պայմանավորված հանրային բաց վայրերում դիմակների առկայությունը, իսկ հանրային փակ վայրերում կրելը պարտադիր է։ Այս կարգը խախտելու համար քաղաքացիները կենթարկվեն վարչական պատասխանատվության 10,000 ՀՀ դրամի չափով։ Սոցիալական պայմանները հաշվի առնելով պարետի որոշման բժշկական դիմակներ կրելը պարտադիր չէ, դրանք կարող են փոխարինվել տան պայմաններում պատրաստված բազմակի օգտագործման լվացվող դիմակներով։ Մալվինե Գևորգյան, Թերեզա Հարապետյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։